Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտի վերածննդի հրապարակում այսօր առավոտյան կայացել է հաղթանակի շքերթը, որը նվիրված է Շուշիի ազատագրման ու պաշտպանության բանակի կազմավորման 20-րդ ու հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 67-րդ տարեդարձներին։ Տրիբունայում էին նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի և Արցախի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Արցախի նախագահ Բակո Սահակյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը բարձրաստիճան այլ այրեր։ Զորահանդեսն ընդունում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը։ Նախարարը շնորհավորել է հրապարակում զորահանդեսին մասնակցող զինվորականներին 62-րդ հրատենային բրիգադի և 18-րդ հրաձիգային դիվիզիայի մարտիկներին, 3-րդ և 4-րդ պաշտպանական շրջանի մարտիկներին, Արցախի ազատամարտի վետերաններին և բոլոր նրանց, ովքեր մասնակցում էին շքերթին։